Թող Աստված օրհնի մեզ եւ օգնի, որպեսզի մենք իր խոսքերը հասկանանք, ճանաչենք իրեն եւ խոնարհվենք իր առջև։ Ես ուզում եմ Աստված ճանաչողությունից խոսենք այսօր, այն Աստված, այն ճշմարիտ Աստվածը, որ կա, ով է, ինչպիսին է, եւ ըստ դրա էլ բնական է մարդը իր երկրպագությունն ու պաշտամունքն արդեն ունենում, ճանաչելով Աստծուն ըստ իր ճանաչողության։ Նախ ճշմարիտ Աստծո մասին, եթե ուզում ենք ճշմարտություն իմանանք, մենք ոչ թե առասպելներից, հեքիաթներից, սրա նրա պատմելուց պիտի իմանանք, այլ պիտի իմանանք այն ինֆորմացիայի աղբյուրից, այն տեղից, որը հավաստի է եւ որի խոսողը հենց ինքը Աստված է։ Խոսքը ներկայացնում է, այդ աղբյուրը Աստված է, Աստծուց է այդ խոսքը, դա Աստվածաշունչն է։ Աստվածաշունչը իր մեջ եղած վկայություններով ժամանակի մեջ, որ ասենք այդ վկայությունները շարունակաբար, հետևողականորեն կատարվել, եղել են, ապացուցում է, որ դա իրոք մարդկային, ասենք ասած, միտք չի, գաղափար չի, մարդու կարողության մի բան չի, այլ Աստվածաշունչը հենց մի հզոր էակի, ասենք ասած, Աստծո ամենակարող, ամենագետ Աստծո խոսք է, եւ այսպես նա անվիճելի ճշմարտություն է, եւ հենց Աստվածաշունչն է վկայում ով է Աստված եւ ինչպիսին է Աստված։ Նախ բաներ կա, որ հիմա ձեզ հետ խոսեմ, կկիսվեմ, որոնց մասին ավելի մանրակրկիտ ու մանրամասը մենք ունենք ճշմարտության 33 նիստեր վարդապետական գիրքը դրա մեջ կան, դրա համար որոշ չափով արագ կանցնեմ եւ եթե մեկը ավելի մանրամասը կուզենա այդ բաների մասին խոսել, իմանալ, թող այդ ճշմարտություններին դիմի տեսնի այնտեղ։ Նախ տեսնում ենք Աստված մեկ է, միակն է եւ մեկացած է։ Այսինքն հիմա պարզաբանում մի փոքր տամ, ինչ նշանակում Աստված մեկ է, այսինքն կա մեկ Աստված, չկա շատ Աստվածներ, ինչպես ասենք տարբեր ազգեր ժամանակների մեջ, մանավանդ հեթանոսություն ժամանակաշրջանում եղել է դիցաբանական մի ամբողջ հավաքածու, այս բանի Աստվածը, այն բանի Աստվածը, հողի, ջրի, կրակի, եսիմ ինչի, այդպիսի բան չկա։ Ճշմարտությունը էս է, որ այս ամենը, որ ստեղծել է, այս ամենը, որ մենք տեսնում ենք, կա տիեզերքը, երկինքը, երկիրը, երկրի միջի եղած ամեն բաները, կենդանական աշխարհ, բնություն, հրեշտակներ, երևացող ու չերևացողները, դա մեկ Աստծո գործ է, ոչ թե տարբեր ինչ որ կան աստվածներ իբր թե։ Այսինքն Աստված, եթե թվային իր նշանակության նայենք, մեկն է, մեկ Աստված կա։ Աստված, շատ հետաքրքիր է հայերեն բառը, չէ՞, Աստված, այս որ տվել է, նա որ տվել է, նրա մասն ենք խոսում, մեկն է։ Բացի դրանից ասացինք նա միակն է։ Այսինքն նա եղող բոլոր գոյերից, ինչ գոյեր որ գոյություն ունեն, համեմատական կարգով, ասենք ասած, հատուկ է, առանձնահատուկ է, նրան նմանը չկա, նա այնպիսին է, որ միայն ինքն է այդպիսին, և եթե համեմատության մեջ դնենք բոլոր գոյերը, նրան նմանը չկա, առանձնահատուկ մեկն է, Աստված առանձնանում է բոլոր գոյերից, նա ոչ տիեզերքի արարիչն է, ամեն ինչ նրանից է առաջացել, ամեն ինչ նրանով է պատճառաբանված, եթե մի բան կա, ստեղծված, տեսնում ենք, դա Աստծո պատճառով է, Աստծո ստեղծածն է։ Իսկ ինքը ինքնագոյ է, իսկ ինքը հավիտենական է, իսկ ինքը ինքնիշխան է, ոչ մեկից կախված չի եւ ոչ մի բանով պատճառաբանված չի, հավիտյանս հավիտենից է։ Սա իհարկե մեր հասկացողության մտքի մեջ կարող է չտեղավորի, բայց սա իրականություն է։ Մենք սովորենք, որ որևէ մի բան լինի, տեսնենք, թե որտեղից եղավ, որտեղից առաջացավ, որն է նրա սկիզբը, բայց Աստված անսկիզբ է, անստեղծ է։
եւ հենց սրանով նա առանձնահատուկ է, յուրահատուկ է, նրա նմանը չկա, այսինքն եզակի մեկն է, ոչ մեկ չի կարող համեմատվել նրա հետ ու հավասար դրվել, որտեղ չի կարող հավասարվել, նա միակն է այդպիսին, եւ նաեւ Աստված մեկացած է, սա էլ դժվար է շատ ժամանակ ըմբռնվում, այսինքն Աստված ինքը երեք անձերի միասնությունից է, երեքով մեկացած մեկ, երեք անբաժանելի, ձուլված անձեր, աստվածային անձեր, որոնց միասնությունը մեկ աստվածություն է կազմում, և շատ ապացույցներ է տալիս Սուրբ Գիրքը այս մասին, ես հիմա նպատակ չեմ դրել, որպեսզի սրանց հետ կապված ձեզ ապացույցներ բերեմ, նորից ձեզ ուղղեցի, ասենք, մի տեղ, որտեղից կարող ենք սրա մասին ավելի մանրամասն իմանալ, բացատրված, բայց հատկապես երեք անձերի միասնություն ես, ովքեր են նրանք, սրա հետ պիտի խոսեմ և ինչ կառուցվածք ունի, այսպես ասած, այդ միասնությունը, նախ Սուրբ Գիրքը ասում է ովքեր են, Հայր, Որդի և Սուրբ Հոգի, հենց թեկուզ շատ տեղերում, բայց հատկապես հիշեցնեմ Մատթեոս 28-րդ գլուխ 19-րդ խոսքը, որտեղ Հիսուս Քրիստոսը երբ որ ուղարկում էր իր առաքյալներին, ուղարկում էր, որպեսզի նրանք աշխարհին ավետարանը տանեն փրկության, Աստծո թագավորության ավետարանը, նա ասեց գնացեք, աշակերտեցեք բոլոր ազգերին եւ մկրտեցեք Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով։ Այսինքն Աստված ներկայացավ այս անունով, երեքը մեկացած։ Եվ վիճակով, իրենց կարողությունով, իրենց զորությունով աստվածային փառքի մեջ են։ Այսինքն, եթե Աստված բնութագրվում է, ով է, ինչպիսին է, ապա այդ բնութագրերը բոլորի վրա տեսնում ենք հավասար չափով։ Եվ Հայրը, եւ Որդին, եւ Սուրբ Հոգին կատարյալ են, այսինքն կատարյալ նշանակում է նրանք ասենց կարելի ասել աճելու, առաջադիմելու, ավելանալու տեղ չունեն, նրանք կատարելության չափանիշի մեջ են, բոլոր աստվածային բնութագրերի մեջ, թե սիրո, թե սրբության, թե զորության տեսակետից, թե գիտություն, թե իմաստության մեջ կատարյալ են, թե հավիտյան են և անփոփոխ են ամբողջ այդ հավիտենության մեջ, այսինքն չեն պակասում և ավելանալու տեղ էլ չկա։ Ահա ես հենց ոնց որ ասած իրանց մեկությանը, միասնությունը, մեկ պատկեր ունենալը, մեկ լինելը հենց սրանում կայանում է, որ նրանք մեկ են, մեկացած են իրար հետ եւ հավասար փառավոր աստվածային երկրպագության վիճակի մեջ են։ Որ ուշադրություն ենք դարձնում Սուրբ Գրքին, տեսնում ենք, այո, դիրքային իմաստով հատկապես Քրիստոսի աշխարհ գալով Քրիստոսի խոսացած խոսքը վկայություն է տալիս, որ անհավասարություն արդեն կա դիրքային իմաստով։ Հարկապես փրկության գործը ավելի վեր հանեց, բացահայտեց դա։ Գործը, ծրագիրը երեքինն են։ Բայց ամեն մեկը, ասենց ասած, դիրքով տարբեր աստիճանի վրա ենք տեսնում։ Օրինակ Հիսուս Քրիստոսը ինքը, երբ որ խոսեց, վկայեց իր մասին, ասեց կարդալ Հովհաննես 14-րդ գլուխ 29-րդ խոսքը, 28-րդ խոսքը, որ ասում է իմ հայրը ինձանից մեծ է։ Իմ հայրը ինձանից մեծ է։ Խոսեց, որ մեծ ու փոքրի հարց կա, չէ՞։ Մեծ է ինձանից իմ հայրը, ես նրանից փոքր եմ։ Ինչը նկատի ուներ, հենց որպես իր որդի լինելը, որպես հայրը, որ իր հայրն է, հենց սրանով արդեն երևում է նրա մեծ լինելը։ Եվ կուզեմ օրինակի համար մի համար կարդամ Հովհաննես 13-րդ գլուխ 16-րդ խոսքից, հենց ոնց ասած սրանով տեսնենք դա։ Ով է, ասենց երամիասնության մեջ, գործի, ծրագրի մեջ, ով է մեծը, ով է ավելի փոքր, ով է ավելի ցածր։ Եվ կարդամ ձեզ համար 13-րդ գլուխ 16-րդ խոսք ասում է ճշմարիտ ասում եմ ձեզ ծառան իր տիրոջից մեծ չէ ոչ էլ ուղարկվածը մեծ է իր ուղարկողիցը։ Ումս խոսեց այն մասին որ ինչպես օրինակի համար ծառան հաստատի իր
Տերիցը մեծ չի, չէ՞, սա մենք լավ գիտենք։ Տերը ավելի մեծ է։ Նա է առաջնորդում, նա է հրամայում, նա է ղեկավարում, նա է կազմակերպում, իսկ նրան լսողները կատարողների դերում են, հաշվետու են, պատասխանատու են, եւ թե դիրքով նայես, այո, կա անհավասարություն։ Ծառան չի հրամայողը, կազմակերպողը, ղեկավարողը։ Նա կատարողն է, հնազանդվողն է։ Եվ նմանապես խոսեց ինչ ուղարկվողը։ Նա որ ուղարկված է, ով որ ուղարկել է նրան, այն ուղարկողը ավելի մեծ է, քան ուղարկվածը։ Եվ հենց այս տեսակետից էլ ասենք, բացահայտում է, որ Քրիստոսի խոսքը, որ ինքը ասում էր, իր խոնարհությունն էր ցույց տալիս եւ չէր էլ ոնց որ ասած ամաչում, որ ասեր այո իմ հայրը ինձանից մեծ է, տեսնում եք այս բանի մեջ էլ հենց այս չափանիշով էլ է երևում։ Օրինակ երբ որ կարդում ենք Հովաննես ավետարան 12-րդ գլուխ 44-ից 50 խոսքերը, տեսեք Տերը ինչպես էր խոսում։ Հիսուսը աղաղակում էր եւ ասում. Ինձ հավատացողը չէ թե ինձ է հավատում, այլ ինձ ուղարկողին, եւ ինձ տեսնողը ինձ ուղարկողին է տեսնում։ Ես լույս եկա աշխարհ, որ ամեն ինձ հավատացող խավարի մեջ չմնա։ Եվ եթե մեկ իմ խոսքերը լսե եւ չհավատա, ես չեմ դատի նրան, որովհետեւ ես չեկա որ աշխարհը դատեմ, այլ որ փրկեմ աշխարհը։ Ինձ անարգողը եւ իմ խոսքերը չընդունողը ունի իրեն դատողին։ Այն խոսքը, որ ես խոսեցի, նա կդատե նրան վերջին օրերումը, որովհետեւ ես իմ անձիցը չխոսեցի, բայց ինձ ուղարկող հայրը նա պատվեր տվավ ինձ, թե ինչ պիտի ասեմ եւ ինչ պիտի խոսեմ։ Ես գիտեմ, որ նրա պատվիրանքը հավիտենական կյանք է։ Ուրեմն ինչ որ ես խոսում եմ, ինչպես հայրը ինձ ասաց, այնպես եմ խոսում։ Ուրեմն որոշություն եք դարձնում, Տերը իրեն ներկայացրեց, ասեց. ինձ իմ հայրն է ուղարկել։ Ես հոր կողմից ուղարկված մեկն եմ, չէ՞։ Եվ նոր ասեցինք, ուղարկվածը ավելի ցածր է, փոքր է, քան ուղարկողը։ Գործի, ծառայության, ոնց ասած, մեջ բնույթով տեսնում ենք Քրիստոսը ինքը հենց իրեն փոքրի նման էր պահում, հնազանդվողի։ Ինչ է ասում։ Ես խոսում եմ այն խոսքերը, որ իմ հայրն է խոսում, եւ իր խոսքերն էլ հավիտենական կյանք են։ Եվ այդ խոսքերը, որ իմ հորից առած եմ ես ասում, դուք դրա համար ասես պատասխան կտաք, եթե անարգում եք։ Դուք դրանով ոչ թե ինձ անարգեցիք, առաջերտին անարգեցիք նրան, ում խոսքերը ես խոսում եմ։ Իրականության մեջ, այո, այդպես է։ Եթե հոր կողմից ուղարկվածնելով հոր ասածներն է ասում, բնական է Քրիստոսին անարգողը, նրա խոսքը անարգողը այդ խոսքի տիրոջ, այսինքն իր հորն է, Քրիստոսի հորն է անարգում։ Եվ հենց այս պահից էլ, այս հատվածում էլ տեսնում ենք, որ Քրիստոսը իրեն ցածրացրել է, դրել է լսելու, հնազանդվելու, խոնարհվելու, կատարելու, հաշվետու լինելու այս դիրքի մեջ։ Ղեկավար, ոնց որ ասած, որ առաջնորդում է, կազմակերպում է, տեսնում ենք, չէ, հայրն է։ Կամ մեկ ուրիշ տեղ, պարզ հստակ նորից գրված է, օրինակ Կորինթացիս թղթերին 13-րդ գլուխ առաջի խոսքը։ Երբ որ այնտեղ խոսում է նորից ով ումը պիտի հնազանդվի, ով ում իշխանության տակ է, այսպես ասեմ, կարծես թե մեծի ու փոքրի այս տեսակետից, պարզ ասում է, սկզբից խոսում է, որ կնոջ գլուխը ամուսինն է, տղամարդն է, տղամարդու գլուխը Քրիստոսն է, Քրիստոսի գլուխը Աստված է, հայրն է։ Գործի, ծառայության, կատարելու մեջ կան, ճիշտ է, միաբանություն կա Աստծո երամիասության մեջ, բայց կա աստիճաններ, կա մեծ ու փոքր։ Իհարկե մեզ համար սա կարևոր է իմանալ, որովհետև այս փաստը, ասենք, ոմանք իմանալով, օրինակ Եհովայի վկա կոչվածները շահարկում են եւ անպատվում են Քրիստոսին։ Բայց լավ իմացեք, այս բաները, ասած մեծ ու փոքրի հարցը, որ այսպես դրված է, սա երբեք չի նսեմացնում Քրիստոսին այն առումով, որ ինքը դադարում է երկրպագություն ընդունող հզոր ամենակարող Աստվածներուց։ Բնավ, հենց Փիլիպպեցիս 2-րդ գլուխ 5-րդ խոսքից 8-րդ խոսքն էլ կարդում ենք, ասում է, հենց այնտեղ ասում է. Քրիստոս Աստծուն հավասար լինելով հափշտակություն չհամարեց դա, այլ իր անձով խոնարհվեց, ծառայի կերպարանք հագավ, մարդու կերպարանքով եւ հոժարվեց,
ցենց ամենացածրությանը, անգամ խաչի անարգմահը ընդունելու։ Նորից այդտեղ վկայությունը եւ Տիրոջ հավասար լինելը որպես Աստված իր աստվածային բոլոր կարողությունով, զորությունով, բնութագրերով Քրիստոսը հավասար Աստված, բայց ցածրացավ, իջավ, խոնարհվեց։ Փոքր իրեն ոնց որ ասած հնազանդվելու դիրքում դրեց կատարելու հոր Աստծո կամքը։ Եվ շատ տեղերում տերում ենք ընդ որում այդ հնազանդությունը կատարյալ հնազանդություն էր։ Տերը այսպես էր խոսում. ես ոչինչ չեմ անում ինքս իմ անձիցը, այն ինչ որ լսում եմ, այսինքն ինչ որ իմ հայրը ասում է, դա եմ ասում, ինչ որ տեսնում եմ, դա եմ անում, ինչ որ հայրը կամենում է, այսինքն կատարյալ հնազանդություն ենք տեսնում։ Ինքն այդպես կատարյալ ցածրացրեց հոր առաջին դիրքով, որպես որդի, հորը լսող, որպես Աստծո ծառա։ Բայց հետաքրքիր է օրինակ համար, երբ որ Սուրբ Հոգու հետ կապված, որտեղ տեսնում ենք Աստված 3 անձերի, չէ, ձուլված մեկություն է, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Սուրբ Հոգու հետ կապված էլ օրինակ Հովանու 14-րդ գլուխ 26-րդ խոսքում սենց վկայություն կա։ Հենց նորից այս չափանիշները ուզում նայենք, որ ասում է ուղարկվածը, չէ, ուղարկվածը ավելի փոքր է, քան ուղարկողը, ինչպես Տերը մեծ է իր ծառայից, սենց ասեց։ Բայց ասում է մխիթարիչը Սուրբ Հոգին, որ Հայրը կուղարկի իմ անունով, նա ամեն բան կսովորեցնե ձեզ եւ կհիշեցնի, ուշադրություն դարձեցիք, ասեց, բայց մխիթարիչը Սուրբ Հոգին, որ Հայրը կուղարկի իմ անունով։ Նա խոսում է, որ հենց Սուրբ Հոգին էլ, չէ, էլի հոր կողմից ուղարկված է։ Քրիստոսը այդպես ասեց, չէ, որ ես պիտի գնամ եւ Սուրբ Հոգին պիտի ուղարկվի։ Այսինքն, եթե ուղարկված է, նորից տեսնում ենք հորից ցածրացած դիրքով։ Իսկ Հովանու 15-րդ գլուխ 26-րդ խոսքում ասում է, բայց երբ որ մխիթարիչը կգա, որ ես հորիցը կուղարկեմ ձեզ, ճշմարտության Հոգին, որ հորիցն է դուզ գաս, նա կվկայե ինձ համար։ Այստեղ էլ խոսեց այդ մխիթարիչը Սուրբ Հոգին, որ գա, ճշմարտության Հոգին, ես կուղարկեմ ձեզ։ Հայրը կուղարկեր այնտեղ ասես, չէ, իմ անունով, Քրիստոսի անունով է ուղարկելու։ Հիսուսն այստեղ ասում է, ես կուղարկեմ ձեզ։ Մեկ ուրիշտեղ ասում է, հորիցը կառնեմ, կուղարկեմ ձեզ։ Հորը կխնդրեմ, որ այս բանը լինի։ Այսինքն նորից Սուրբ Հոգին արդեն տեսնում ենք նմանապես ուղարկված։ Այսինքն ցածրացած, որպես ուղարկված։ Եվ հետևաբար այս բանը ոնց որ ասած անբնական կամ մեզ համար խորթող չթվա։ Այո, իր անձով, էությունով, ասենց ասած իրենց կարողությունով երեքն էլ Սուրբ Երամիասյան 3 անձն էլ հավասար դիրքի մեջ են, փառավոր վիճակի աստվածային։ Եթե զորության տեսակետից վերցնենք, հավասար են, իմաստության հավասար են, գիտության հավասար են եւ այլ աստվածային բոլոր բնութագրերով, որ Աստվածա բնութագրվում բոլորովին հավասար։ Բայց գործի ծառայության մեջ տեսնում ենք ինչ է Հայրը, Որդին, հետո Սուրբ Հոգին։ Հայրը, Սուրբ Հոգին ուղարկված հորից ու որդուց, չէ։ Որդին ուղարկված հորիցը։ Այսպես, այսինքն ծրագրով կամ կատարողներ, հնազանդվողներ։ Հետաքրքիր է, ինչպես որ Քրիստոսն էր հոր առաջին ասում էր, ես ինձանից բան չեմ անում, այսինքն իմ ամեն արածները իմ հոր կամքի համեմատ է, ինչ որ նրանից է դա եմ միայն անում։ Կատարյալ հնազանդություն Հովանու ավետարանում խոսում ենք, որ այն հոգին, որ Աստված պիտի ուղարկի, Քրիստոս պիտի ուղարկի աշխարհ, Հովանու օրինակ 16-րդ գլուխ 13-ից 15 խոսքերում տեսնում ենք, որ նման դիրք է նորից ընդունել, անել այն, ինչ որ ոչ թե իրենից է, այլ իրեն ուղարկողիցն է։ Նորից կատարյալ հնազանդություն, ասում է, կարդամ ձեզ համար, ասում է, բայց երբ որ նա ճշմարտության Հոգին կգա, նա կառաջնորդե ձեզ ամեն ճշմարտության մեջ, որովհետև իր անձիցը չի խոսի, այլ ինչ որ կլսեք, խոսի եւ գալու բաները կպատմի։ Նա ինձ կփառավորե, որովհետև իմիցը կառնե եւ կպատմե ձեզ։ Ամեն ինչ որ Հայր ունի իմն է, նրա համար ասում եմ ձեզ, թե իմիցը կառնե եւ կպատմե ձեզ։ Տեսնում եք, նորից խոսես, նա իր անձիցը չի խոսի, այլ ինչ որ կլսե ինձանից դա կխոսի։ Եվ իր խոսքը պիտի ծառայեցնի սրա, որ Քրիստոս փառավորվի, Աստված փառավորվի, իրեն ուղարկողները փառավորվեն։
Ինչպես Քրիստոս ասում էր, ես իմ փառքը չեմ փնտրում, այլ ինձ ուղարկողի փառքն եմ փնտրում։ Այսինքն իր գործը ծառայությունը իրեն ուղարկողի փառավորելու համար էր։ Եվ բնականաբար այս հարցն է առաջանում։ Եթե այսպիսի բան կա, արդյոք սա պատճառ կարող է տալ, որ օրինակ Քրիստոսը Աստված չհամարվի կամ Սուրբ Հոգին, կամ արժանի չլինի աստվածային վերաբերմունքի, այսինքն երկրպագության, պատասխանը միարժեք տալիս է Սուրբ Գիրքը, բնավ ոչ, որտև դիրքով ցածրանալով, ծառայության ասած դիրք ընդունելով, նրանք Աստծո երամասության եւ Քրիստոս անձը եւ Սուրբ Հոգին չեն կորցնում իրենց աստվածային փառավոր վիճակը, կարողությունը։ Օրինակով ասեմ, եթե մարդը օրինակ իր որդուց իր տան մեջ դիրքով բարձր է։ Եթե օրինակի համար պիտի օրինակ մի գործի ուղարկեն, կարա հայրը որդուն ասա գնա այս արա, չէ՞, գնա ջուր բեր։ Որդին չի ասի, մեկ էդի դիրքի հենց տեսակետից անպարկեշտ բան է հորը որ ասի։ Բայց այդ ծառայական դիրք ընդունելով այդ ընտանիքի որդին ինքը օրինակ չի ցածրանում են մարդկային բոլոր կարողությունները, որ մարդը կոչվում է մարդ, հայրն էլ ունի, չէ, տան մեջ որդին էլ ունի։ Եթե ասենք ինչ հնարավորություններ մարդկային կարողություն ունի մարդը, օրինակի համար հայրը, նմանապես նույնը որդին ունի։ Թեկուզ ծառայում է իր հորը, լսում է, հնազանդվողի դիրքում է։ Դու չես կարող ասես, քանի որ քո որդին հնազանդվողն է, դու էլ ղեկավարն ես տան, ուրեմն քո որդին մարդ չի։ Մարդ է։ Նմանապես չեն կարող ասել, քանի որ Քրիստոսը հնազանդվելու դերում իրան դրեց, դիրքում դրեց, ցածրացավ, խոնարհվեց, շակման նա Աստված չի, նա Աստված է։ Բայց հնազանդ Աստված իր հորը։ Եվ ուղղակի հետաքրքիր է, Աստված լավ գիտեր, որ Քրիստոսի աշխարհ գալը, Քրիստոսի ցածրանալը, Քրիստոսի ուղարկված լինելը պիտի հաստատ խնդիր առաջացներ, ու շատերը պիտի շահարկեին ու սկսեին անպատվել Քրիստոսին։ Դրա համար հատուկ պատվերով, հորից եղած պատվերով, հրամանով հաստատվեց սա Քրիստոսը երկրպագության արժանի նույն Աստվածն է։ Կուզեմ կարդամ այդ տեղերը, օրինակ Հովանու 5-րդ գլուխ 23-րդ խոսք, որ ամենքը պատվեն որդուն, ինչպես որ պատվում են հորը, որդուն չպատվողը հորն էլ չի պատվում, որ ուղարկեց նրան։ Ուշադիր եղեք, նորից շեշտվեց այս հարցը, որ Քրիստոս ասեց, ես հորից ուղարկված եմ, չէ, վերջի խոսքերը էր, որ ուղարկեց նրան, հայր ուղարկեց որդուն։ Այսպիսին է Աստծո կամքը, Աստծո հրամանը, որ ամենքը պատվեն որդուն, բայց ինչ չափով պատիվ տան։ Չափը որն է, ասում է, ինչպես որ պատվում են հորը։ Վերջ։ Պարզ ու հստակ։ Մարդիկան չեն աղոթում Քրիստոսին, ասելով, որ արժան չի ինքը եւ այդ պատիվը մենակ հորն է պետք է տալ, բայց պարզ գրված է, դու այն պատիվը պիտի հորը տաս, որդուն տուր, նրա ուղարկածին տուր, նա որ ուղարկված է հորից, դա չի նշանակում դու պիտի դադարում ես նրան արդեն երկրպագելուց, կամ ինքը դադարում է երկրպագելի Աստված լինելուց։ Նմանապես հետաքրքիր է, փաստացի այդպիսի իրավիճակ գուցե առաջացել էր հրեշտակների մոտ էլ։ Վերջապես հրեշտակները տեսան մեկին մանուկ ծնվեց, հենց ասած, մարդ, Քրիստոս աշխարհ եկավ եւ տեսնում ենք հրեշտակներին էլ պատվեր տվեց, հրաման տրվեց հորից նորից, որ չշփոթվեն։ Եթե Աստված մարմնի մեջ է, եթե Աստված, այսինքն նա որդին խոնարհվել է, որ ծառայի կերպարանք ընդունի, հնազանդվի հորը, փոքր լինի դիրքով, դա չի նշանակում, որ հրեշտակները պիտի այլևս նրան չերկրպագեն ու չծառայեն։ Կուզեմ կարդամ Եբրայեցիս առաջի գլուխ 6-րդ խոսքը։ Ասում է, եւ նորից երբ որ Անդրանիկին մյուս անգամ աշխարհ կմցնե, ասում է, եւ երկրպագեն նրան Աստծո բոլոր հրեշտակները։ Եվ շարունակության մեջ 8-րդ խոսքում ասում է, բայց որդուն ասում է, քո աթոռը ով Աստված, մինչև հավիտյանս հավիտենից է։ Քո թագավորության գավազանը ուղիղ գավազան է։
Սիրեցիր արդարությունը եւ ատեցիր անօրությունը։ Սրա համար օծես քեզ ով Աստված քո Աստվածը ուրախության յուղով ավելին քան քո ընկերներին։ Եվ էլի բաներ է խոսում, որ տեսնում ենք Տիրոջ աստվածությունն է նորից հաստատում։ Ու այստեղ հետաքրքիր է, փաստորեն հրեշտակներին էլ հատուկ հրաման եղավ, երբ որ ասում է Անդրանիկին, այսինքն միածին որդուն աշխարհ էր մտցնում, Տերը հրաման տվեց հրեշտակներին. իրանք երկրպագեք ինչպես ինձ եք երկրպագում։ Պակաս չի, պակաս պատիվ պիտի չտրվի, նա երկրպագության արժանի Աստված է։ Եվ նորից շարունակության մեջ ասում է քո Աստվածը ով Աստված քեզ օծեց, չէ՞։ Ասում է որդուն ասում է քո աթոռը ով Աստված, որդուն հայրը ասում է ով Աստված։ Իսկն վկայություն ադեմ որ նա Աստված է կատարյալ։ Ասու թակայության մեջ դեմոկրատիա չի կամ ես չգիտեմ ինչ կրատիա չի, այդտեղ թակավորական կարգ է։ Արքայության կարգ է եւ ավետարանը կոչվում է արքայության ավետարանը եւ որոշացություն եք դարձնում փաստորեն այս կարգը նաեւ իր տան մեջ է որ ինչպիսին, այսինքն կա հավասարություն եւ կա նաեւ ծառայության բնույթով ծրագրի մեջ եղած ծառայության բնույթով անհավասարություն էլ որպես օրինակ իր տունը որ նայենք իր ժողովրդին նայենք ամեն մեկը հատ վերցրած Քրիստոսի գինն են բոլորը նույն Աստծո որդիները աստվածային բնությունով նրանց մեջ ծնված հաստատված աստվածային բնությունով այսինքն այս կողմից ամենքը հավասար բոլոր Աստծո որդիները հավասար բայց մեկ էլ օրինակ Սուրբ գրքում տեսնում ենք Տերը պատվեր է տալիս ոմանց հնազանդվել ոմանց օրինակ ոմանց պատվեր է տալիս հնազանդվեք ձեր առաջնորդներին այսինքն տեսնում ենք այստեղ կար մարդիկ որոնք պիտի լսեն նրանց ում որ Աստված է իրենց վրա ասենք դրել որ լսեն նրանց ոչ թե մարդն է իրեն բարձրացրել Աստված է նրան բարձրացրել դնել այսինքն տեսնում ենք որ ոնց որ տարածվի այս կարգը իշնի դեպի իր տունը եւ Հովանու 17-րդ գլուխ 18-րդ խոսքը ես պիտի կարդամ ձեզ համար որ Տեր Հիսուս Քրիստոսը երբ որ աղոթք էր անում ինքը խնդրեց հորը երկրի վրա եղած ժամանակ որ այն մեկությունը որ Աստծո մեջ կա ոնց որ այն կառուցվածքը այն միասնությունը որ կա լինի նաև իր ժողովրդի մեջ այսինքն խորտ պիտի չհամարենք որ եթե մենք կտեսնենք այո առաջնորդներ եկեղեցում ոնց որ մարդիկ որոնք Տիրոջից դրված են որոնց մենք պիտի լսենք որոնց պիտի հնազանդվենք Աստծով Տերով խորտ պիտի չհամարենք դա կուզեմ կարդամ Հովանու 17-րդ գլուխ 18-րդ խոսքում որ ասում է Ինչպես դու ինձ ուղարկեցիր աշխարհ, ես էլ նրանց ուղարկեցի աշխարհ։ Նա խոսում է ինքն էլ, Տերն էլ, չէ, ուղարկեց շատերին։ Եվ 20-23-ում ասում է, բայց ոչ թե միայն նրանց համար եմ աղաչում, այլ նրանց համար, որ նրանց խոսքով կհավատան ինձ։ Այսինքն, այստեղ խոսեց թե իր ուղարկած առաքյալների մասին, թե նրանցից հետո եկող իր ժողովրդի հետ կապված բոլորի համար, ովքեր կհավատան այդ խոսքին, իր ժողովուրդը կդառնան։ Եվ ասում է, որ ամենքը տեսեք ինչ է աղոթքանում, որ ամենքը մեկ լինեն, ինչպես դու հայր ինձանում եւ ես քեզանում, եւ նրանք էլ մեզանում մեկ լինեն, որ աշխարհը հավատա, թե դու ուղարկեցիր ինձ, եւ ես այն փառքը, որ ինձ տվի, նրանց տվի, որ մեկ լինեն, ինչպես մենք էլ մեկ ենք։ Ես նրանցում եւ դու ինձանում, որ կատարյալ լինեն միությունումը, որպեսզի աշխարհը գիտենա, թե դու ուղարկեցիր ինձ եւ սիրեցիր նրանց, ինչպես ինձ սիրեցիր։ Նորից աղոթք արեց, որ միասնություն, մեկություն լինի այդ ժողովրդի մեջ։ Բայց ինչ տեսակ մեկություն, ասում է, այն ձևի մեկություն, այն կառուցվածքային մեկությունը, որ մեր մեջ կա։ Տեսնում ենք Աստված մեկացած, բայց տեսնում ենք հենց այդ մեծ, փոքր, չէ, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Նման բան պետք է լինի իր ժողովրդի մեջ էլ։ Փրկվել, սա միայն հարցը սա չի, որ մեղքից ազատվեցիր։ Դա թագավորության փոփոխություն է։ Մարդը աշխարհի մեջ էր, խավարի իշխանության տակ, խավարի թագավորությանը հնազանդ։ Փրկվել նշանակում է այդտեղից դուրս գալ եւ հաստատվել Աստծո թագավորության մեջ, որ Աստված քո վրա թագավորի, նրա իշխանությունը կատարելապես քո վրա լինի։
Իսկ Աստծո թագավորության մեջ այս կառուցվածքն ու կարգը կա։ Եվ բնականաբար մենք պիտի, ոնց ասած, հոժարությունով ընդունենք այս կարգը եւ հնազանդվենք Տիրոջ կամքին։ Ուրեմն թող Աստված օրհնի մեզ, որ մենք ճանաչենք Տիրոջը, ճանաչենք Աստծուն եւ նաեւ այդ ճանաչողությամբ թե իրեն հնազանդվենք, թե այն կարգին, կարգ ու կանոնին, որ Տերը իր եկեղեցու մեջ դրել է։ Կուզեմ, որ աղոթք անենք սրա համար։